Ողջույն, շտապում ենք ուրախացնել բոլոր նրանց, ովքեր սիրում են հանելուկներ գուշակել։ Հեքիաթներ լսել, ունեն վառ երևակայություն եւ անիրագործելու մեծ ցանկություն։ Ինչպես նաև բոլոր մանուկներին, հետաքրքրասերներին ու նրանց ծնողներին, Որ այսուհետ ամեն գիրակի կարող եք միանալ մեր YouTube-յան էջին։ ու մեր մանկական, հեքիաթային, Ստեղծագործական հաղորդման մասնակիցը դառնալ։ որ իդեպ բաղկացած է 3 մասից։ հաղորդման առաջին մասում ձեզ հետ կլինեմ ես, Ռուզիկը։ Միասին մենք ուղևորվենք մի չափազանց հետաքրքիր ճանապարհորդության դեպի բառերի աշխարհ, որտեղ կհանդիպենք ամենատարբեր բառերի եւ նրանց ամենաանհավանական բացատրությունների հետ։ Իմ մանուկ օգնականների եւ հենց ձեզ հետ միասին կփորձենք գուշակել օրվա գաղտնաբառը։ Հաղորդման երկրորդ մասը նվիրված է հեքիաթներին եւ ես, Ալիսան, կուղղորդեմ ձեզ հեքիաթների աներևակայելի աշխարհում, ուր մենք ոչ միայն կծանոթանանք հեքիաթային հերոսների հետ, այլ նրանց հետ միասին կանցնենք իրենց հեքիաթային ճանապարհով, կվերլուծենք նրանց հետ տեղի ունեցածը, ծնողների հետ միասին կփորձենք հասկանալ, թե ինչ է ուզեցել ասել այս կամ այն հեքիաթի միջոցով օրինակը, դրանով կվերականգնենք հեքիաթներ կարդալու գեղեցիկ եւ շատ կարեւոր սովորույթը։ Ահա այս ամենից հետո էլ ես, Էլենս, կսպասեմ ձեզ իմ սիրելի փոքրիկներ, բայց չափազանց հետաքրքիր արհեստանոցում։ Որ նույնիսկ ամենահասարը ու կարծես թե ոչ մի բանով աչքի չեն կնողի երից, մենք միացնելով մեր վառ երևակայությունը եւ ստեղծագործելու անհագ ցանկությունը կստեղծենք հրաշալի իրեր, որոնցով կզարմացնենք եւ կուրախացնենք թե մեծերին եւ թե մեր ընկերներին։ Այնպես որ յուրաքանչյուր գիրակի միացեք մեր YouTube-յան էջին։ Թողեք ձեր մեկնաբանությունները եւ Մի մոռացեք սեղմել զանգակ կոճակը, որպեսզի առաջինը տեղեկանաք մեր հետագա տեսանյութերի մասին։ Դե ինչ, գնացինք։ լինում է չի լինում։ Մի այսպիսի հաղորդում։ Ողջույն, ձեզ հետ կրկին ես եմ, Ռուզիկա, եւ շնորհավորում եմ ձեր գալի կամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Մենք նորից կճանապարհորդենք բառերի աշխարհ, որի հեղինակները հենց մենք ենք, մանուկներս։ Այսօրվա իմ հյուրերն են Հասմիկը 10 տարեկան եւ Էրիկը 4 տարեկան։ Հիշում եք, չէ՞ մեր գաղտնաբառը։ Այո։ Էրիկ, հիշում ես։ Այո։ Դե ինչ, գնացինք։ Առաջինը կսկսեմ ես։ Այն լինում է սպիտակ գույնի։ Այն ինչպիսին է լինում։ Այն պատրաստվում է տնից։ Էլ ինչպիսին է լինում։ Այն բաղկացած է 3 կտորներից։ Նրա վրա կա գազար, օգտագործում են կամ ձիթապտուղ կամ կոճակներ։ Նրանք գլխին դրվում է դրիլ։ Իսկ ինչ է նրան պատրաստում։ Երբ որ ձմեռ է գալի։ Իսկ կարող եք այլ պատրաստել ամռանը։ Ոչ, այն շատ շուտ կհանի։ Այսպիսով ամփոփելով մեր այսօրվա հաղորդումը, այն լինում է սպիտակ, նրա վրա կա գազար, նաև դնում են ձիթապտուղ կամ կոճակներ։ Նրա գլխին կա դույլ։ Եթե գուշակեցիք մեր այսօրվա գաղտնաբառը, ապա գրեք մեր YouTube-յան էջի մեկնաբանությունների բաժնում, չմոռանաք դնել լայք, սեղմել զանգակ կոճակը, որպեսզի առաջինը հենց դուք տեսնեք մեր հետագա տեսանյութերը։ Դե ինչ, stay tuned։ Բարև ձեզ, ձեզ հետ կրկին ես եմ, Ալիսա։ Մենք այսօր միասին կընթերցենք Հովհաննես Թումանյանի Քաչնազար հեքիաթը։ Դե ինչ գնացինք։ Լինում է չի լինում մի խեղճ մարդ, անունը Նազար։ Այս Նազարը մի արսնորդ ու ալարկոտ մարդ է լինում։ Այնքան էլ վախկոտ, որ մենակ ոտը ոտի առաջ չէր դնի։ Թեկուզ պանեի, օրը մինչև իրիկուն կնկակողքը կտրած նրա հետ դուրս գնալիս դուրս էր գնում, տուն գալի։ Դրա համար էլ անունը դնում են վախկոտ Նազար։ Այս վախկոտ Նազարը մի գիշեր կնկահետ շեմքն է դուրս գալի, որ շեմքն է դուրս գալի, տեսնում է ճրկ-ճրկան լույս-լույսնակ, գիշեր, ասում է, այ կնիկ, ինչ քարվան կտրելու գիշեր է, սիրտս ասում է, վեր կաց գնա, Հնդստանի եկող շահի քարվանը կտրի, վեր տունը լցրու։ Կինը թե, ծենատ կտրի, տեղդ նստի, քարվան կտրողից մտի կարա։ Նազարը թե, անձգամ կնիկ, ինչու չես թողնա, ես գնամ քարվան ու կտրեմ, բերեմ տունը լցնեմ։ Էլ ինչ տղամարդ եմ ես, էլ ինչու եմ գդակ ծակում, որ դու համարձակվում ես իմ առաջը խոսես, որ շատ կռվում է, կնիկը տունը է մտնում, դուռը փակում։ Հողեմ էդ վախկոտ գլուխդ, դե հիմի գնա քարվան կտրի, այս Նազարը մնում է դրանը, վախից լեղապատառ է լինում,
Ինչքան աղաչում պաղատում է, որ կնիկը դուռը բաց անի, չի լինում, բայց չի անում։ Ճարը կտրած գնում է մի պատի տակ ու չէ գալի, թողելով գիշերն անց է կացնում, մինչև լույսը բացվում է։ Նազարը խռոված, պատի տակին արևկող արած սպասում է, որ կնիկը գա տուն, որ ալարում է քիթը սրբի, ճանճերը գալիս են լցվում, քթի ու պռունկին վեր գալի, լցվում, որ շատ նեղացնում են, ձեռը տանում է երեսին զարկում, որ երեսին զարկում է, ճանճերը ջարդում են, առաջին վեր թափում, վա, էս ինչ է, մնում է զարմացած, ուզում է համրի, թե մի զարկով, քանիսին սպանեց, չի կարողանում, մտածում է, որ 1000-ից պակաս չի լինի, վա, ասում է, ես էսպես տղամարդ եմ եղել, ու մինչև այսօր չեմ իմացել, ես որ մի զարկով կարող եմ 1000 շունչ կենդանի ջարդել, էլ ինչ եմ ես անպիտան կնկա կողքին վեր ընկել, այստեղից վեր եկելում, ուղիղ գնում է իրենց գյուղի տերտերի մոտ, թե ինչ կլինի հետո դուք ընթերցեք ինքներդ կամ մեծերի օգնությամբ, չենք մոռանում գրել ձեր կարծիքը մեր յութուբյանների մեկնաբանությունների բաժնում, թե ինչ է զեցել ասել Հովհաննես Թումանյանը գրելով Քաչնազար հեքիաթը, լավագույն մեկնաբանության հեղինակը հնարավորություն կստանա մասնակցել մեր հետագա նկարահանումներին, չենք մոռանում դնել լայք և սակմել զանգակ կոճակը, որպեսզի առաջինը հենց դուք տեղեկանաք մեր հետագա տեսանյութերի մասին։ Ձեզ հետ Ալիսաներ, շնորհակալություն ստեսություն։ Ողջույն, ձեզ հետ կրկին ես եմ Էլենա։ Այսօր ձեզ կսովորեցնեմ, թե ինչպես կարելի է նկարել տոնածառի խաղալիք։ Դրա համար մեզ անհրաժեշտ է A4 ֆորմատի թուղթ, ասարակ մատի և ֆլոմներ։ Չենք մոռանում անվտանգության և մաքրության կանոնների մասին, դե ինչ, գնացինք։ Պտտում ենք սա, վերցնում կարկինը և սկսում նկարել։ Նկարելուց հետո անցնում ենք ներկելուն։ A day or two ago, I thought I'd take a ride, and soon Miss Fanny Bright was seated by my side. The horse was lean and lank, misfortune seemed his lot. He got into a drifted bank, and we got upset. Jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Now the ground is white, so go it while you're young. Take the girls tonight and sing the sleighing song. Just get a bobtailed nag, 240 for his speed. Then hitch him to an open sleigh and crack, you'll take the lead. Oh, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle all. Dashing through the snow in a one-horse open sleigh. O'er the fields we go, laughing all the way. The bells on bobtail ring, they make our spirits bright. What fun it is to ride and sing a sleighing song tonight. Jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Ահա ինչ է կարելի ստանալ ձեռքի տակ ունենալով գունավոր ֆլոմներ, մատիտ և կարկին։ Փորձեք ինքներդ նկարել և ձեր տարբերակը տեղադրել մեր յութուբյանների մեկնաբանությունների բաժնում։ Լավագույն նկարի հեղինակը կստանա հնարավորություն մասնակցելու մեր հետագա նկարահանումներին։ Չենք մոռանում դնել լայք, սեղմել զանգակ կոճակը, որպեսզի առաջինը հենց դուք տեղեկանաք մեր հետագա տեսանյութերի մասին։ Ձեզ հետ Էլենն է, շնորհակալություն, ստեսություն։ The horse was lean and lank, misfortune seemed his lot. He got into a drifted bank, and we got upset. Jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle all
So go